Կառավարության որոշմամբ սեպտեմբերի 1-ից թոշակները 3000 դրամով բարձրացել են։ Ինչ կասեք այս մասին, գոհեք։ Մարդ երբ որ աշխատում է, ինքը գրանցված եւ այն եւ այն։ Ես նոր եմ ճիշտ ասած թոշակը ստանում 2 ամիս, բայց չգիտես ինչի 35 տարվա ստաժ է, ինչ որ հարցումներ են անում 15 տարի եւ դա միակ դեպքը չի։ Իս 3000 դրամը այդպես էլ չկա։ Կարելի ասել ծախսենք երևի չկանանք ծախսենք։ Առաջի անգամ է բարձրացել, ես նոր թոշակառուի եմ, երևի նոր եմ սկսել ստանալ, գոհ եմ։ Դե ավելի լավ է, քան ստի չբարձրացնեմ։ Ոչ, ամեն ինչը թանկացրել են, ինչից գոհ լինեն։ Ինչից, այս երկրի ինչից գոհ լինեն։ Փաշինյանից գոհ ենք, Նիկոլ Փաշինյանից, բայց մյուսներից չէ։ Թոշակների բարձրացումն էլ էլի կոպիտ ասած նույն կառավարությունն է, բայց ամեն ինչը թանկացրել են, ամեն ինչը։ Ապրել հնարավոր է, չէ՞։ Ամեն ինչից էլ գոհ ենք, բարձրացնեն էլ գոհ ենք, չբարձրացնեն էլ գոհ ենք, լիժը երկրին խաղաղություն լինի։ Մենք շատ բալիկներ ենք գործում։ Կասեմ, որ մեծ տարբերություն չկա, ճիշտ ասած։ Գոհ են, որ մի քիչ ավելի շատ ներ ավելի հարմար կլինի։ Էլի ոչինչը։ Համենայն դեպս այս թանկությանը էլի քիչ է։ Ամեն ինչը սարսափելի թանկ է։ Այդ 3000-ը ոչինչի չի ծառայի։ Լավ։ Շատ։ Գոհ են։ Եթե բարձ, բայց ես ամից չեմ տվե։ Շատ են բարձրացել, մի քիչ թողի չասեմ, ի՞նչ գոհ են։ Չեղ աստեղից էլի լավ է։ Դեռ չեմ վերջել թուրակը, չգիտեմ։ Չի իհարկե ոչ։ Ինչքան պիտի գոլինես այս թանկացումների մեջ։ Էլի շնորհակալ եմ, որ բարձրացնում են, հույսեր կան բարձրանալու։ Ճիշտ որոշում կլինի թոշակները բարձրացնել, որպեսզի բարելավեն մարդկանց ապրելակերպը։